պետք է շատ արագ լուծվեն հարցերը, սա չպետք է շատ երկարի, որովհետեւ մենք տեսնում ենք, որ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը այլևս ի վիճակի չէ հայ առաքելական եկեղեցին ղեկավարել, հետևորդներին առաջնորդել, իր առաքելությունը Գրիգոր Լուսավորչի գահին իրականացնել եւ այդ ամենը ընդհանրապես վտանգում է մեր եկեղեցին։ Հետևապես այն ինչ պետք է կտրվի, պետք է կտրվի։ Եվ երկարաձգումը միայն վատթարացնելու է իրավիճակը։ Այդ մասին, ի դեպ, այդ եպիսկոպոսաց դասի այն 10 ներկայացուցիչները, որոնք այդ բարենորոգման շարժումն են գլխավորում, արդեն ուղիղ մատնացույց են տալիս, որ ընդհուպ գործը հասել է մինչև կադրային խնդրի։ Ճեմարան չեն գնում, արդեն եղած սարկավագներն են հեռանում եկեղեցուց։ Մենք տեսնում ենք, որ Էջմիածնում, Սուրբ Էջմիածնի մայր տաճարում այդ ժամերգություններին, պատարագներին շատ քիչ մարդ է գնում։